Erdoğan-ը գալիք ընտրությունները կպարտվի, լավագույն դեպքում նրան բանտ կնստեցնեն։ Ալիևի համար Էրդողանի կորուստը անդառնալի կլինի, քանի որ Սարգիս Ծատուրյան FaceTime 247 կետրոն գրում է։ Սարգիս Ծատուրյանը իր էջում կատարել է հետևյալ գրառումը. Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանն ու Թուրքիայի նախագահ Ռեջեփ Էրդողանը ռևերանսներ են փոխանակել։ Թե Էրդողանը, թե Նիկոլ Փաշինյանը դրական քայլերի են սպասում։ Հայաստանում երևի մոռացության են տվել գիշատիչը զոհին ընկեր չէ ասացվածքը։ Ես կրկին պահանջում եմ Հայաստանի Հանրապետության վարչապետից Նիկոլ Փաշինյանից, որ նա ագրեսորի հետ խաղալը վերջ տա։ Ռեջեփ Էրդողանի Թուրքիան ի վիճակի չէ ապաշխարել անցյալի և այսօրվա կատարած հանցագործությունների համար։ Իսկ Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանը իր հերթին չունի իրավունք նվաստացնել իմ ազգին մարդասպանների հետ եռյակը հարթելու փորձերով։ Դա պարզապես նողկալի է բոլոր առումներով։ Եթե Հայաստանի Հանրապետության կառավարությունը իսկապես պայքար է տալիս Անդրկովկասում խաղաղության համար, ուրեմն Երևանին հարկավոր են ռազմավարական հարաբերություններ Իրանի, Չինաստանի և Ֆրանսիայի հետ։ Բայց այդ հարաբերությունները չեն լինի այնքան ժամանակ, մինչդեռ Նիկոլ Փաշինյանը Կրեմլի մատուցմամբ դրական ազդակներ է սպասում Ռեջեփ Թայեփ Էրդողանից։ Չէ՞ որ Իրանի և Եվրոպայի շահերը այսօր բոլորովին տարբերվում են Թուրքիայի շահերից, բայց Հայաստանի Հանրապետության վարչապետ Փաշինյանը, ինչպես նաև Սերժ Սարգսյանը, շարունակում են ընդանալ Ռուսաստանի Դաշնության Թուրքամետ շրջանակների մեջ։ Էրդողանի Թուրքիային 2022 թվականի գարնանը կամ ծայրահեղ դեպքում 2022 թվականի աշնանը արտահերթ խորհրդարանական ընտրություն են սպասվում։ Պարզ է, որ Ռեջեփ Էրդողանը գալիք ընտրությունները պարտություն կկրի ու կզրկվի իշխանությունից։ Լավագույն դեպքում նրան բանտ կնետեն։ Օրինակ հենց կոռուպցիայի համար։ Հայաստանին դրանից առավել հեշտ չի լինի, սակայն հաստատ ավելի վատ էլ չի լինի։ Իսկ ահա Ադրբեջանի նախագահի Իլհամ Ալիևի համար Ռեջեփ Էրդողանի կորուստը անդառնալի կլինի։ Առավել ևս, որ իշխանության տարանցումը Ռուսաստանում ևս կարող է արագանալ տարբեր պատճառներով։ Բայց Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանն անուղղելի է, նա շտապում է սխալներ կատարել։ Հրապարակվել է ադրբեջանցի գնդապետի սկանդալային ձայնագրության երկրորդ մասը երկիր կետեի։ Ադրբեջանական ընդդիմադիր Մեյդան TV լրատվամիջոցը հրապարակել է 2020 թվականի նոյեմբերի 23-ին օկուպացված Մատաղիսում ականի վրա պայթած ադրբեջանցի օկուպանտ առաջին կորպուսի հրամանատարի տեղակալ գնդապետ Բաբկեն Սամիդլին պատկանող ձայնագրության երկրորդ հատվածը։ Այս մասին գրում է երկիր կետեի։ Հիշեցնենք, որ այդ ձայնագրության մեջ Սամիդլին անհայտ անձի հետ զրույցում բացահայտում է ադրբեջանական բանակի վերնախավում տիրող քաոսը, ինությունները, ինչպես նաև ադրբեջանական զինված ուժերի խնդիրները։ Նշենք նաև, որ մեկ շաբաթ առաջ հրապարակված այդ ձայնագրությունից հետո նույն Մեյդան TV-ին բացահայտեց, որ Սամիդլին վերացրել են հենց ադրբեջանական գաղտնի ձայնագրությունները։ Այժմ ձեզ ենք ներկայացնում այդ նույն ձայնագրության երկրորդ հատվածը։ Ասում է 200 կին զինվոր, ես դեռ մեկ այսօրի մասին եմ խոսում, ոչ թե մեծ կորպուսի։ Եթե բոլորին վերցնենք, ապա ակտիվ տոտալ պատերազմի գնացող բանակում 1500-ից 2000 անմարտունակ կին կար։ Իսկ նրանց փոխարեն ինձ շատ չեն տվել, իբր միջոցներ չեն եղել։ Լավ կլիներ նրանց փոխարեն 2000 հոգանոց լեռնային դեսանտային բրիգադային, ես էլ ունենայի 2000 հոգանոց կոմանդո։ Իսկ այդ կանայք Բաքվում իրենց փոխարեն ինչ են արել։ Ոչինչ, բավարարել են նրանց սեռական կարիքները։ Ում ղեկավարներին, նրանց, ովքեր պաշտոնավարում են։ Իսկ ով է դա? Նաջմեդինը, սկսած Զաքիր Հասանովից, ու դուք ասում եք, որ նրանք իրենց սեռական ցանկությունները բավարարել են պետության հաշվին, կամ պարկեշտ կանայք, ովքեր աշխատել են բացառապես իրենց ընտանիքները պահելու համար, մատների վրա կարելի է հաշվել։ Իսկ այսպես ում նայեք, բոլորը մինի շրջազգեստով են, ինչքան է եղել այդպիսիք, բոլորն այնտեղ աշխատանք են ընդունվել, պետությունն է նրանց աշխատավարձ է տվել։ Նրանց 50-60%-ին ազատել եմ իմ կորպուսից, այս պաշտոնին անցնելուն պես ազատել եմ աշխատանքից 50-60%-ով, նրանք անօգուտ էին ամեն ինչում։ Ռուսաստանի դեմ պատժամիջոցները խոչընդոտում են Թուրքիայում 20 միլիարդ դոլար արժողությամբ ատոմակայանի կառուցմանը, Slim.am-ը գրում է։ Արևմուտքի պատժամիջոցները Ռուսաստանի դեմ, որոնք սահմանվել են Ուկրաինայում գործողությունների համար, խոչընդոտում են Թուրքիայում 20 միլիարդ դոլար արժողությամբ ատոմակայանի կառուցմանը։ Այս մասին հաղորդում են ամերիկյան լրատվամիջոցները։ Խոչընդոտի հիմնականում հանդիսանում է մասերի մատակարարումը, ինչը և ստիպում է հետաձգել նախագիծը, որն ակնկալում է, որ բավարարել Թուրքիայի
energetic aricneri mod 10%. Paștonianeris mecnaitnele vor ca nici ors reactor nerismia în mecne gorțarc velum incev ier cu azar xanelect vacanem, ier crihauramia kin virvas miciocarum neriș arcum. Nășeng vor recepta e perdohana peter varin haitara reler vor hajor tari, ier cu reactor neremian aluențanțin vor anhenarine arten. Ankaran e Moscova în arcum în potențial hantirneri inci pisic în sarca vorum nerizarc velum, vor ang petke apahoven ierort ier cărneriz capalarui Rusastani petacam verascoțian tagătnăvoh Rosatom corporația i comiți asele turc barțrastișcean paștonian vor ne-ar mici acanor în masnac sume și nearea ruțiană. Rosatom haitnele vor gorțarani hamar sar ca vorum neri arta druțiun nu ara cum măcat ar vumez jamana ca țuiții. Țăraghiră finanța vor vume rusacan sper banchi comiți vor in necatmam amână nu evra miuțiună pat jomicioț nere în chirarel. Rusastani dașnuțiam pat gama vor Mihail Deliaghine haitararele. Vor Rusastană pet că harvați hasține Adribejani nafta în arțiunea Berețiană. Yerevan Times.com grume. Rusastani dașnuțiam pe Dumai Padgamavor, Mihail Deliaghine, Rosia 24-ը 60 րոպե հաղորդման եթերում, կոչ արել խստորեն և միանշանակ պատժել Ադրբեջանին, կամ ինչպես ինքն է անվանել թուրքական վստահված անձին, Լեռնային Ղարաբաղում իր գործողությունների համար, և հարված հասցնել Ադրբեջանի նավթարդյունաբերությանը Արցախում հարձակման համար. Միխայել Դելյագինը խոսքով մեծ վտանգ է նաև սպասվում Բաքվից, քանի որ ադրբեջանցիները խախտել են հրադադարը Արցախում։ Բաքուն պաշտոնապես հայտարարեց, որ իրենք չեն լքել օկուպացված տարածքները, ուստի ամերիկացիների տվյալ դեպքում Թուրքիայի, ավելի ճիշտ թուրքական վստահված անձանց կողմից, արբանյակների այս ագրեսիվ քաղաքականությունը իրական վտանգ է ներկայացնում։ Սա պետք է պատժվի խիստ և միանշանակ։ Ինչու է մեզ պետք Ադրբեջանի նավթարդյունաբերությունը։ Մենք նրա կարիքը չունենք, դրանք պետք է խոցել։ Եթե մարդիկ խոսքերից չեն հասկանում, հավանաբար ստիպված կլինեն հասկանալ գործից, ասել է Ռուսաստանի Դաշնության պատգամավորը։ Էրդողանը սպառնացել է ԱՄՆ-ին. Եթե չվաճառեք գործանիշները մեզ, ապա մենք, Երևան Times.com-ը գրում է. Թուրքիայի նախագահ Ռեջեփ Թայյիփ Էրդողանը սպառնացել է ԱՄՆ-ին. Նրա խոսքերով, եթե ամերիկյան կողմը Թուրքիան չվաճառի արդիականացված F-16 գործանիշները, Թուրքիան կդիմի Ռուսաստանին։ Միացյալ Նահանգները միակը չեն, որն աշխարհում ռազմական ինքնաթիռներ է վաճառում։ Մեծ Բրիտանիան, Ֆրանսիան և Ռուսաստանը նույնպես վաճառում են, ասել է Էրդողանը։ Վաշինգտոնն ու Անկարան ամիսներ շարունակ բանակցություններ են վարում, փորձելով լուծել գործանիշների հետ կապված վեճը։ Հիշեցնենք, որ Մադրիդում ԱՄՆ նախագահ Ջո Բայդենը Թուրքիայի նախագահ Ռեջեփ Թայյիփ Էրդողանի հետ ունեցած հանդիպումից հետո հայտարել էր, որ պետք է F-16-եր վաճառեն Թուրքիային։ Անհրաժեշտ է, որ կոնգրեսը հավանություն տա, մենք դա կարող ենք հաջողել, ընդգծել էր նա։ Իսկ ավել վաղ Twitter սոցցանցում Թուրքիայի համար գործանիշներ չկան հեշթեգով արշավ էր սկսվել ԱՄՆ-ի կողմից Թուրքիայի F-16-եր գործանիշները վաճառելու դեմ։ Թուրքական պետական հերոստատեսության փոխանցումը արշավին աջակցում են այնպիսի խմբեր, ինչպիսիք են Հելենա ամերիկյան առաջնորդության խորհուրդը, ամերիկյան հայդատի հանձնախումբը, Կիպրոսի համար արդարադատության միջազգային համակարգման կոմիտեն և այլն։ Ռուսաստանի դաշնության հետ բանակցությունները առայժմ հնարավոր չեն, նրանց ոչ ադեկվատ դիրքորոշման համար, Վլադիմիր Զելենսկի։ Պատերազմն ավարտելու վերաբերյալ բանակցությունները Ռուսաստանի դաշնության հետ առայժմ հնարավոր չեն, քանի որ ռուսական կողմը չի կարող ադեկվատ դիրքորոշում ձևակերպել։ Այս մասին հայտարել է Ուկրաինայի նախագահ Վլադիմիր Զելենսկին։ Մենք ցանկանում ենք ավարտել պատերազմը, բայց տարածքն ու հնարավորությունները փոխվել են։ Հասարակությունը չի ցանկանում խոսել հաբեկիչների հետ, ասել է նա, հավելելով, որ վստահություն չկա, որ ռուսական կողմը կկատարի իր խոստումները։ Ինչպես նշել է Զելենսկին, նախանրաժեշտ է, որ Ռուսաստանը հեռանա ուկրաինական տարածքներից և դադարի իրեն պահել որպես ահաբեկիչ։ Այդ դեպքում կարելի է խոսել դիվանագիտական միջանցք բացելու մասին։ Հայաստանի հարցով միջազգային առաջին ուղիղ մեղադրանքը Ռուսաստանին, հաջորդ քայլը, լրագիր կետեմը գրում է։ Ֆրանսիայի ԱԳՆ-նախարար Կարտին Կոլոնան հայտարել է, որ Հայաստանի միջազգայինորեն ճանաչված տարածքում տեղի ունեցած իրադարձությունները բացահայտեցին Ռուսաստանի անկարողությունը հանդես գալ որպես իրավարար։ Ինչին բացառիկության կարգով հավակնում էր 20 թվականի պատերազմից հետո, ասել է նախարարը։ Ռուսաստանի իրավարար անկարողությունն այսպիսով ընդգծվում է Կովկասյան շրջանում արևմտյան ներգրավվածության վերջին շրջանի հրապարակային զգալի ակտիվացման պայմաններում, և դա արձանագրում է ՄԱԿ ԱԽՄ Հայաստան անդամ և ՄԽ համանախագահ Ֆրանսիան։ Ֆրանսիացի նախարարի խոսքը տվյալ դեպքում մեծ կշիռ ունի, քանի որ Հայաստանի դեմ սեպտեմբերի 13-ից 14-ի ագրեսիայի կապակցությամբ ՄԱԿ ԱԽՄ նախագահող Ֆրանսիան նախաձեռնել է քննարկումներ, ինչը տապալվել է Ռուսաստանի կողմից։ Այսպիսով նախարարի խոսքը մեղադրանք է Ռուսաստանին, որն անկարող է ոչ թե պարզապես անկարողության, այլ խիստ որոշակի նպատակներով հակառակ պարագայում ռդնկ օգտագործել ՄԱԿ ԱԽՄ քննարկումների իր իրավարարի հավակնությունը պահելու համար։ Սա միջազգային մակարդակով առաջին ուղիղ մեղադրանքն է Ռուսաստանին։ Իհարկե դժվար թե Ֆրանսիան աշխարհի այլ
առաջատար պետությունները չգիտեն, թե որն է Ռուսաստանի նպատակը եւ ինչ ծրագիր է իրագործում Հայաստանին, որտեղ Ռուսաստանի Դաշնությունը ոչ միայն իրավարար չէ, այլև այդ ծրագրի հեղինակն է։ Պրոքսի թուրքերի ներխուժումների միջոցով սեպտեմբերի 13-ից 14-ի ներխուժումները նախաձեռնելով Ռուսաստանն արագացնում էր այդ ծրագրերի իրագործումը։ Ուկրաինական ճակատում անհաջողությունների ֆոնին դրանք ավելի էին արագացվելու, նպատակը նույնն է՝ Կովկասից Ռուսաստանի Դաշնության հեռանալուց հետո Հայաստանը չպետք է մնա։ Այս իրողությունները հայ հանրության ավելի լայն շերտերին է հասուդառնում։ Միաժամանակ ռուսանպաստ քաղդասը եւ խաժամուժը արևմտամետի պիտակով ռուսական ագենտուրան եւ պարզապես օգտակար ապուշները ուժգին արշավ են սկսել արևմուտքը մեզ չի օգնելու, արևմուտքը ուզում է դուրս բխել Ռուսաստանին, Հայաստանը միևնույնն է ոչ մի երկ եւ այլ ընտրանք չունի ռուս-թուրքականին եւ այլն։ Նպատակը պարզ է եւ բխում է նույն ռուս-թուրքական ծրագրերից բացառելու որևէ այլ ընտրանք ու հնարավորություն։ Կօգնի արևմուտքը, թե չի օգնի, կա հնարավորություն, թե ոչ, այս քննարկումները այլ հարթության մեջ պետք է լինեն, մասնավորապես սեփական օրակարգ ձևավորելու եւ միջազգային դերակատարության հայտի հնարավորություններն ու երկերն այստեղ են եւ ներկայիս իրավիճակում որքան էլ տարօրինակ հնչի, առավել բարենպաստ պայմաններ են առաջացել։ Օգնությունը, աջակցությունը, գործընկերությունը կարող են լինել միջազգային քաղաքականության եւ իրողություններին համարժեքության դեպքում։ Անմիջապես նշենք այսպես կոչված խաղաղության օրակարգը, որը դավանում է ԿՊԱ-ական կառավարությունը դերակատարության հայտ չէ։ Ինչ եղան ջերմուկում շրջափակված ազերիները։ Հրապարակ.am-ը գրում է. Հայաստանի Հանրապետության նախկին վարչապետ, տնտեսագիտության դոկտոր, ազատություն կուսակցության նախագահ Հրանտ Բագրատյանը գրել է. «Բավականին հուզիչ էին եւ Փաշինյանի եւ Միրզոյանի ելույթները Աստանայում, մանավանդ հայգերիների եւ անհետկորածների մասով։ Այդ ելույթներն ուղղված էին ներքին լսարանին ու նախև առաջ գերիների եւ անհետկորածների հարազատներին»։ Սիմոնյանն էլ էր հավես. «Ադրբեջանցիք մեզանից երկու անգամ շատ կորուստ են տվել, 401 մարդ, բայց արի ուտես, որ ոչ մի ադրբեջանցի գերի չունենք, մաքուր են աշխատել, թե ինչ որ տհաս հրաման է տվել»։ Հանկարծ ադրբեջանցիներին գերի չվերցնեք։ Իդեպ, ինչ եղան ջերմուկում շրջափակված ազերիները։ Ինչ եղան 2021 թվականի նոյեմբերի ազերի գերիները։ Գլուխներս հարթուկելու եւ դրսերում սրան նրանից օգնություն մուրալու փոխարեն գերիներին պահեք եւ մեր տղերքի հետ փոխանակեիք։ Ալիևի ցինիկ արձագանքը, Էմանուել Մակրոնի հայտարարությունը, armblog.info.net-ում գրում է։ Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևը պատասխանել է Ֆրանսիայի նախագահ Էմանուել Մակրոնի հայտարարությանը։ Նա նշել է, որ Բաքուն այլևս հնարավորություն չի տեսնում, որ Ֆրանսիայի կառավարությունը նման վերաբերմունքով որևէ դեր խաղա Ադրբեջանի հայկական հարաբերությունների կարգավորման գործում։ Այս մասին նա հայտարարել է ԱՊՀ պետությունների ղեկավարների խորհրդի նիստում ելույթի ժամանակ։ Ադրբեջանը համաձայնել է քարակողմ հանդիպում անցկացնել, այդ թվում Ֆրանսիայի նախագահի մասնակցությամբ, թե Ֆրանսիան կապ չունի Ադրբեջանի եւ Ֆրանսիայի հարաբերությունների հետ։ Ֆրանսիան որպես Միսկի խմբի համանախագահ, այո, միջնորդական առաքելության մանդատ ուներ, բայց քանի որ Ղարաբաղյան հակամարտությունը լուծված է, Միսկի խմբի ծառայությունների կարիքը չկա։ Ինչ վերաբերում է Եվրոպական խորհրդի նախագահի մասնակցությանը, ապա ինչպես գիտեք, արդեն մի քանի երակոմ հանդիպումներ են տեղի ունեցել Բրյուսելում եւ մենք սկզբունքորեն միշտ աջակցել ենք Ադրբեջանի հայկական հարաբերությունների կարգավորման հարցում Եվրամիության ջանքերին։ Ալիևը վիրավորական անընդունելի սուտ ու սադրի չէ համարում Մակրոնի հայտարարությունը։ Դրանք տպագրված են, բոլորը կարող են տեսնել։ Այդ հայտարարություններով նա Ադրբեջանին մեղադրեց սարսափելի պատերազմի մեջ։ Դրանով իսկ փաստերը շահարկելով փորձեց մոլորեցնել ֆրանսիական եւ համաշխարհային հանրությանը։ Նա նաեւ տենդենցային հայտարարություններ արեց Ռուսաստանի Դաշնության դեմ։ Այն է, Ռուսաստանը խաղաց ադրբեջանական խաղը։ Որքանով է քաղաքականապես կորեկտ, որ մեծ երկրի նախագահը կիրառի փողոցային լեքսիկոնը, թող որոշի ֆրանսիական հանրությունը նշել է նա։